Մերձավանի դպրոցում տեղի ունեցած միջադեպը շարունակում է կրքեր բորբոքել ու մնալ հանրության ուշադրության կենտրոնում։ Մարդկանց հատկապես զայրացրել է դպրոցի ուսուցչուհու նկատմամբ երեխաների անհարգալից վերաբերմունքն ու պահվածքը։ Սա է նաև պատճառը, որ միջադեպին ներկա դեռահասները սկսեցին թիրախավորվել տարբեր սոցհարթակներով։ Անտեսելով երեխաների տարիքային առանձնահատկություններն ու իրավունքի ոտնահարման սկզբունքները, ատելության խոսքի մի մեծ ալիք ուղղվեց դեպի դպրոցականները։ Երեխաները սկսել են թիրախավորվել, տարբեր բառեր օգտագործելու, տարբեր վարքագիծ դրսևորելու եւ փոխանակ պատճառները եւ հետևանքները կարողանանք քննարկել, մենք սկսեցինք շեղվել ամբողջությամբ երեխաների ուղղությամբ։ Որոշ երեխաների մոտ կարող են առաջանալ թերարժեքության բարդություններ, երեխաների մոտ կարող է առաջանալ նաեւ մեծերին չհարգելու եւ նաեւ մեծերի հետ հակադրվելու կայուն պրակտիկան։ Հոգեբանը նկատում է դեռահասության տարիքի երեխաներին բնորոշ են հուզական բռնկումները, պոռթկումներն ու հրահրված կոնֆլիկտայնությունը, բայց սա ամենևին էլ չի նշանակում, որ նրանց մասնակցությամբ տեսանյութերը պետք է թիրախավորվեն, դառնան ծաղրի առարկա կամ կոշտ քննադատության ենթարկվեն, հատկապես այն դեպքում, երբ նրանց ակնհայտորեն ներքաշել էին այդ գործընթացում։ Եթե այստեղ երեխան սադրանքի ազդեցության տակ փորձում էր ինչ-որ բան ցույց տալ, ինչ-որ կերպ ինքնահաստատվել, ինչ-որ մեծահասակի շահերի է ծառայում, ապա հասարակության նման արձագանքը մեր ապագա քաղաքացիներին, այս նույն դեռահասներին դարձնելու է ել ավելի հակասոցիալական, երեխաների մոտ լինելու է հիասթափություն, անարդարության զգացում, մեղքի զգացում։ Մարդկանցից ստացած ատելությունն ու ագրեսիան երեխաները տարիներ անց վերադարձնելու են այդ նույն հասարակությանը։ Նման իրավիճակներում հատկապես կարևոր է մեծահասակների ըմբռնման կարողությունը, սթափդատողությունն ու համբերատար վերաբերմունքը։ Ես օրինակ հանդիպեցի 7300 մեկնաբանությամբ, որտեղ կա մեկ դրական, մեկ հաստատող կամ մեկ կանխարգելիչ մեկնաբանություն, որ փորձեք երեխաներին ետ պահել նման ագրեսիվ նոտաներին, փորձեք երեխաներին զերծ պահել էկրանների առջև խոսելուց։ Ցավոք սրտի, եթե արդեն տեղեկատվությունը հայտնվել է համացանցում, այն վերածվում է շատ խիստ բացառիկ դեպքերում, եթե ինքը պարունակում է հատուկ դաժանություն, եթե այնտեղ կան անպարկեշտ ինչ-որ արտահայտություններ կամ տեսաձայնագրություններ եւ ինֆորմացիայի մեծամասնությունը պահպանվում է շատ երկար։ Ծնողը կարող է պահանջել, որպեսզի ինչ-որ օգտատերը դա հանեն, բայց նրանց չհանելու պարագայում նա ստիպված է լինելու իր իրավունքները պաշտպանել դատական կարգով։ Մասնագետները հորդորում են զերծ մնալ ատելության խոսքից, հիշել, որ երեխաները մեր պաշտպանության ու աջակցության կարիքն ունեն, եւ չի բացառվում, որ խոր վերլուծությունից հետո դեռահասը կարող է զղջալ իր արարքի համար։ Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։